Անցնող շաբաթվա մարզային անցուդարձով եթերում լռում Մարզպետարանի տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժնի Մարզպետարանի ժամհաղորդումն է, ես Անի Շահբազյանն եմ, բարև ձեզ։ Սեպտեմբերի 3-ից անցկացվող ՇԱՆ 2015 ռազմավարական հրամանատարաշտաբային զորավարժություններին ակտիվորեն մասնակցում է նաև Լոռու մարզը։ Մարզը ներգրավված է նաև զորավարժությունների երկրորդ օպերատիվ մարտավարական փուլում։ Վերջինիս շրջանակներում սեպտեմբերի 9-ին վաղ առավոտյան ստացված ներմուծականի պահանջով պետական կառավարչական մարմինը Մարզպետարանը իր գործունեությունն իրականացրեց պահեստային կառավարման կետից։ Համաձայն ՇԱՆ 2015 զորավարժության սցենարական պլանի Լոռու մարզն ընդգրկված է նաև զորավարժությունների օպերատիվ մարտավարական երկրորդ փուլին։ Ըստ սցենարի վաղ առավոտյան ստացվել է ներմուծական, որի պահանջով Լոռու մարզպետի առանձնասենյակում հրավիրվում է արտակարգ խորհրդակցություն և իրազեկվում է, որ մարզպետարանն աշխատանքները պետք է շարունակի կառավարման պահեստային կետում։ Բոլորը գործում են ըստ պլանների, նախորոք պլան կա նախանշված, ըստ ժամանակացույցերով, ըստ ժամերի, թե կոնկրետ որ մարմինը ինչ գործողություններ պետք է կատարի։ Բացի այդ, վերադաս ղեկավարման շտաբից ստանում ենք ներմուծականներ, որոնց մասին մենք տեղյակ չենք։ Ստանալով ներմուծականը, հստակեցվում է խնդիրները, տրվում է համապատասխան առաջադրանքներ և մարզի լոկալ կտրվածքով տարածքով այդ առաջադրանքները կատարվում։ Մարզպետարանի կառավարման պահեստային կետը նոր կառույց է, համապատասխանում է բոլոր չափորոշիչներին, ունի բոլոր այն էլեմենտները, որոնք անհրաժեշտ են Մարզպետարանի և մարզի ռազմական իրադրության պայմաններում կառավարման բոլոր ուղակների արդյունավետ աշխատանքն իրականացնելու համար։ Երբ որ անցանք լրիվ պատրաստականության աստիճանի, մենք տեսանք, որ այս զորավարժություններին բոլոր ծառայությունները շատ լուրջ են վերաբերվում և լուրջ վերաբերվելու դեպքում համագործակցությունը ստացվում է ամենաբարձր մակարդակով։ Իրականացվող ծրագրերի ներգրաված է նաև քաղպաշտպանության հատուկ խմբեր, սանիտարական ու բժշկական փրկարարական ծառայություններ։ Խաղարկային գործողությունների պլանով թշնամին 10 կիլոմետր հեռավորությամբ մոտեցել է Վանաձորին և անհրաժեշտ է տարհանել դպրոցականներին։ Տրամադրվել են բոլոր տեխնիկական միջոցները, սակայն ի հավելումն այդ ամենի դպրոցի շենքում արդեն է բռնկվել առկա է թունավորման և ծխահարման վտանգ, ինչպես նաև առաստաղների, միջնորմների ու այլ կոնստրուկցիաների փլուզում։ Բազմաթիվ միջոցառումներ դպրոցում բազմաթիվ են իրականացվել, նաև սեմինար պարապմունքների ձևով, բայց հրդեհաշիջման և տարհանման այսպիսի մեծ մասշտաբով միջոցառում դպրոցում առաջին անգամ էր իրականացվում, և սա ավելի ուսումնական դաս էր կարծես աշակերտների համար, և այսուհետ մեր երեխաները գտնում են, որ ավելի արագ ու ճիշտ կարող են կողմնորոշվել ցանկացած իրավիճակում։ Ուսումնավարժանքով նախատեսված դպրոցի շենքից դուրս բերվեցին այրվածներով ու ողնաշարի վնասվածներով 5 վիրավոր, որոնք ստացան գրագետ ու ճիշտ առաջին բուժօգնություն։ Սկսվեց հրդեհի մարման աշխատանքները։ Լարվածություն կա, բայց հանգիստ ենք զգում, մենք վստահ ենք մեր զինված ուժերին, վստահ ենք մեր հայ ժողովրդի ուժերին և մեր միասնությանը։ Շատ են եղել կազմակերպած դասընթացներ այսպիսի իրավիճակների մասին, ընկեր Լիխանյան և ընկեր Մարտիրոսյանը բազմիցս տեղեկացրել էին, այսօր բավականին պատրաստ ենք և ինձ թվում է, որ եթե այսպիսի իրավիճակ լինի, ապա համախմբված կլինենք։ Հրաչյա Պապինյանը, Լիլիթ Օրչյան, Մարզպետարանի ժամ։ Լոռու Գյուրիկյան թագավորները հաղպատավանքը թեմական կենտրոն դարձնելուց հետո նրա հեղինակությունը բարձրացնելու նպատակով մինչ այդ հայոց իշխանական տարբեր տոհմերի սեփականությունը համարված և իրենց հասած տոհմական սրբություն Քրիստոսի խաչապայտի մի հատվածը նվիրաբերեցին հաղպատավանքին։ Ի պատիվ այդ խաչապայտի հաղպատավանքը կոչվեց Սուրբ Նշան։ Հայ առաքելական եկեղեցու տաղավարտոներից 5-րդ խաչվերաստոնը հաղպատեցիները այսուհետ կնշեն Սայատնովայի հիշատակության և հաղպատի օրվա հետ միասին։ Կցեցինք այս տոնը, որպեսզի գյուղի ժողովուրդն էլ առավելաբար ամեն տեսակի աշխարհիկ և մշակութային միջոցառում նախ և առաջ կապի եկեղեցական տոնի հետ, և այս երկու տոները անկախտելի մնան, որտեվ եկեղեցի հենց ինքը նշանակում է ժողովուրդ, և ամեն մի ժողովրդական, ամեն մի գյուղի տոնակատարություն ցանկանում են կատարել եկեղեցու ժողովրդական շրջանակներում։ Երատոնը հաղպատում նշվեց մեջ շուքով ու հանդիսավորությամբ, հաղպատավանքում հավաքված զբոսաշրջիկները, հաղպատցիներն ու այլ հյուրերը երատոնի օրը մասնակցեցին Սուրբ Պատարագին, խաչերթին, ապա նաև մատաղորնեքին։ Հաղպատի բնակիչ Նունե Բաբայանն ասում է, որ այս երուզերը գյուղացիներին շատ է ոգևորում։ Մեծ երանդով ուժգնով ենք սպասել այսօրվանը ու ուրախ ենք, որ հաղպատ գյուղում այսպիսի միջոցառումներ է կատարվում։
Շատ յուրահատուկ օր է բոլորիս համար, քանի որ հաղպատի տոնն ենք նշում, բացի դրա նաև վերջին այս տարվա վերջին տաղավարտոնը խաչվերած է եւ բոլորս է շատ ուրախ ենք։ Այսօր երատոն դարձնելու նախաձեռնությունը հաղպատի գյուղապետարանինն է։ Նախաձեռնությանն աջակցել են Լոռու մարզպետարանն ու Լոռու ձոր հայրենակցական միությունը։ Հաղպատի գյուղապետ Վահրամ Քարյանի խոսքով սա ոչ միայն ժողովրդին համախմբելու, միասնական դարձնելու, այլ նաև զբոսաշրջության զարգացմանը խթանելու մի միջոց է։ Սրանից 4 տարի առաջ նաև Էլիսայատ նովական տոներ այել է, որը էլի համախմբվել է սենց մատաղի առողությամբ եւ եկեղեցու հետ, այսինքն կապված է տոնի արդիվ։ Դրա համար որոշեցինք Սուրբ Խաչի տոնին նաև համայնքի օրը նշել, այսինքն համայնքի օր ու շարունակական բնույթ ելնի։ Անկասկած նման միջոցառումները նաև ինչ որտեղ հնարավորություն են, որ մարդիկ իրա հետ հավաքվեն, խոսեն, զրուցեն, ասեն, հիշեն անցյալը, հիշեն նաև այն ապագան, որ ուզում ենք բոլորս միասին կերտենք։ Այնպես որ մենք այստեղ եկել ենք եւս մեկ անգամ մեր հոգեվոր արժեքներին, հոգեվոր աշխարհին ավելի մոտիկից հաղորդակցվելու։ Հաղպատի երատոնը շարունակվեց գյուղի հրապարակում կազմակերպված միջոցառմամբ, որի ընթացքում Սայատնովյան կատարումներով ելույթներ ունեցան վաստակավոր արտիստներ Ռուբեն Սահակյանը, Ստեփան Դալլաքյանը, Վանաձորի հայորթյաց Տամպարի խումբը եւ այլ կատարողներ։ Լուսինե Փարսադանյան, Գևոր Քոչինյան, Մարզպետարանի ժամ։ Անցնող շաբաթ մարզպետ Արթուր Նալբանդյանի մոտ հերթական ընդունելությունն էր։ Լոռու մարզի տարբեր բնակավայրերի շուրջ 30 քաղաքացի մարզի ղեկավարին դիմեցին տարաբնույթ հարցերով, հիմնականում ֆինանսական աջակցության խնդրանքով։ Քաղաքացիներին լիարժեք պատասխանելու եւ բարձրացված հարցերին օպերատիվ կերպով լուծում տալու համար ընդունելությունը ներկային առողջապահության, սոցիալական ապահովության, քաղաքաշինության, տարածքային կառավարման եւ հողօգտագործման ստորաբաժանումների պատասխանատու աշխատողներ։ Ընդհանուր առմամբ ֆինանսական աջակցության խոստում ստացան 8 քաղաքացիներ։ Ընդունելության եկած մի խումբ քաղաքացիներ դիմեցին ընտանեկան նպաստի իրավունքի վերականգնման, բնակարանային պայմանների բարելավման, բնակարանի գազաֆիկացման եւ այլ հարցերով, որոնց մարզպետն ու ստորաբաժանումների պատասխանատուները տվեցին համապատասխան պարզաբանումներ։ Էլեկտրոն գործարանի բազայի վրա հիմնվեց Չինվան ՍՊ-ն, դեռ 2001-ից 2014-ին ընկերությունը իրականացրել է Չինաստանից ներկրված 700-ից ավելի տրակտոր եւ դրանց ավելի քան 3000 կցորդիչ սարքավորումներ։ Անցնող շաբաթ Լոռու մարզպետն ընկերությունում էր։ Չինվանը ձեռնարկեց նաև գյուղսարքավորումների սեփական արտադրություն եւ դրանց ընթացիկ ու կապիտալ վերանորոգումները։ Այսօր գործարանն ունի 5000 քառակուսի մետր տարածքով բանջարաբոստանային կուլտուրաների ջերմոցային տնտեսություն։ Մարզի ղեկավարը տեղում է ծանոթանում պայմաններին ու հնարավորություններին։ Այն ձեռնարկությունները, որոնք խորհրդային տարիներին աշխատել են, արդյոք այս վիճակով հեռանկար ունեն թե չէ, եւ եթե լինեն ներդրումային ծրագրեր, արդյոք մենք ի վիճակի կլինենք նոր աշխատատեղեր բացել։ Փորձում ենք մեր այցելությունների շնորհիվ մենք ինքներս հասկանալ, թե ինչ ներդրումային ծրագրեր կարող ենք իրականացնել։ Հիմա մենք պայմանավորվեցինք սեփականատիրոջ հետ, որ միուս շաբաթ այցից հետո անպայման նստենք, քննարկենք, առավել եւս ինքը ունի առաջարկություններ, բիզնես ծրագրեր։ Ընկերության տնօրեն Սամվել Նաջարյանը մարզպետին ուղեկցեց գյուղսարքավորումների արտադրամաս, ծանոթացրեց թողարկվող արտադրատեսակներին, ընդգծելով, որ իրեն ձեռնարկության թողարկած հնձիչները, խոթավակները, գութաններն ու փորիչները ոչ միայն 30-ից 35%-ով մատչելի են, նաև համաշխարհային այն շուկայում առկա արտադրատեսակներին իրենց որակով չեն զիջում։ Ձեռնարկության արտադրանքը սպառվում է նաև Արցախում եւ Վրաստանում։ Մեր արտադրանքը որակապես չի զիջում դրսից բերած արտադրանքներին։ Գումարած դրան մենք մեր արտադրանքը արտադրում ենք Հայաստանի ագրարային համալսարանի ինժեներների եւ գիտնականների հսկողության տակ ենք արտադրում, իրենց նախագծերով ենք արտադրում, որոնք եւ հետեւում են մեր որակին։ Նմանատիպ այցելությունների եւ տարաբնույթ համագործակցության ուղիներ փնտրելու հիմքում ընկած է նոր աշխատատեղերի ստեղծումը, որը հնարավորություն կտա բարելավել բնակչության սոցիալական վիճակը։ Ինչ վերաբերում է ընկերության բիզնես ծրագրերին, մարզի ղեկավարի խոսքով չի բացառվում, որ դիմեն Հայաստանի Հանրապետության կառավարություն, ընկերությանը տնտեսական ընդլայնման ծրագրերում ներառելու արտադրության ծավալներն ընդլայնելու եւ, որ ամենակարևորն է, նոր աշխատատեղեր ստեղծելու նպատակով։ Անահիտ Կարապետյան, Համլետ Պապանյան, Մարզպետարանի ժամ։ Շարունակում ենք թողարկումը։ Անցնող շաբաթ Վանաձորի Քիմպրոմ ընկերության շուրջ 100 աշխատակիցներ հավաքվել էին Լոռու մարզպետարանի առաջ, պահանջելով ըստ իրենց 9-ից 10 ամիսների չվճարված աշխատավարձերը։ Տեղեկացնենք, որ անցյալ տարի բազմաթիվ ցույցերից հետո նախագահի ու կառավարության ձեռնարկած քայլերի շնորհիվ վճարվեց սկսած 2009 թվականից տարբեր ամիսների համար շուրջ 400 միլիոն դրամի կուտակված աշխատավարձերի պարտքը։ Այս անգամ ցուցարարները պահանջել են հանդիպում Լոռու մարզպետի հետ։ Արթուր Նալբանդյանը մարզպետ
պետարանի Բաքում հանդիպել եւ լսել է ցուցարարների պահանջները։ Տեղեկացվել է, որ կուտակված աշխատավարձերի պարտքերի մի մասը մարելուց հետո անցյալ տարվա դեկտեմբերին աշխատանքից ազատված մարդկանց վերջնահաշվարկ չվճարելու հետևանք է, նաեւ ընկերության չաշխատելու պայմաններում ադմինիստրատիվ ուռճացված ապարատ պահելու հետևանք։ Դեռևս 300 մարդ է աշխատում ձեռնարկությունում ու կուտակված պարտքը կրկին ուռճացել է, հասնելով շուրջ 360 միլիոն դրամի։ Մարսպետը տեղեկացրել է, որ հեռախոսազրույց է ունեցել պատկան մարմինների հետ, քննարկվել է համապատասխան օղակների միջոցով աշխատանքներ տանել ընկերության սեփականատիրոջ հետ կուտակված պարտքի պատճառները հասկանալու և այն մարելու վերաբերյալ։ Պատասխանը չի գոհացրել ցուցարարներին, որոնք շարժվել են դեպի Վանաձոր Ալավերդի մայրուղի փորձելով փակել այն, սակայն ոստիկանության ձեռներկած գործողությունների և բացատրական աշխատանքների արդյունքում հնարավոր է եղել խուսափել ճանապարհը փակելու գործողություններից։ Ցուցարարները հեռացել են խոստանալով վերադառնալ ավելի հոտ շարքերով ու պահանջները չբավարարելու դեպքում անժամկետ փակել միջպետական մայրուղին։ Կինս աշխատում, մի կնգավս ինեմ նստում։ Երեք են ասեն։ Մի բանով օգնեմ, բայց դա լավ գործ, ես ջայր տղամարդ չկայնամ, ես իմ տունը պահ։ Համիկ ինչ է, որոշել են բոլոր ժողովուրդը ստեղից գնա։ 11 թվականից 12 թվականը Վանաձոր Խիմպրոմի ջեկը առանձնացվեց պետական ինչ-որ խաղերի արդյունքում, առանձնացվեց, դարձավ Region Energy, մենք էլ ավտոմատ կերպով դարձանք այդ կազմակերպության աշխատակիցներ, որը մի տարվա ընթացքում որոշակի պարտքեր կուտակեց, այդ թվում նաև աշխատավարձի պարտքեր, որը այդ աշխատավարձի պարտքը ընդհանուր հաշվով 120-130 միլիոն դրամակազմում մոտավորապես, և ներկադրությամբ դեկտեմբերից մինչև հիմա աշխատել ենք, աշխատավարձ չենք ստացել։ Առայժմ բանակցություններ են տարվում գործարանի տնօրինության և սեփականատերերի միջև։ Ես հրավիրել եմ գործարանի գործադիր տնօրինին, պարոն Սնիգիրյովին, մենք ամբողջական նայել ենք, քննարկել ենք, ճիշտն ասած ինձ համար անհասկանալի էր, թե դեկտեմբերի պարտքը մարելուց հետո այդքան գումարներ որտեղից նորից աշխատավարձի տեսքով կուտակվեցին, շատ անհասկանալի հարցեր կային, բայց մեր նպատակը նա էր, որ տնօրինությանը հասկացնենք, որ ժողովրդին թյուրեմացյան մեջ չգցեն, անիմաստ չպահեն, որովհետև այս ընթացքում նրանք կարող էին համապատասխան աշխատանք գտնել, իհարկե ոչ բոլորը, համենայն դեպս մի մասը կարող էր կոնկրետանալ ու իր ապագայի մասին քայլերը կիրառել։ Այդ մասով մենք Սնիգիրյովի հետ արդեն իսկ պայմանավորվել ենք, առանձնացրել ենք բոլոր աշխատավարձները, սկսած անվտանգության հերթապահության աշխատողներից, վերջացրած Քիմպրոմի աշխատակիցներով, նաև վարչական մասին ենք առանձնացրել, որովհետև ինձ համար նորից անհասկանալի էր, թե վարչական աշխատողները ինչի պետք է այդքան շատ լինեն, առավել ևս գործարանը չի աշխատել իր ամբողջական հզորությամբ, ընդամենը մի փոքր մասն է աշխատում։ Հանրապետության մարզերի Սփյուռքի Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ջավախքի թիմերի հետ միասին բազե 2015 երիտասարդական հավաքին մասնակցեց նաև մեր մարզի թիմը։ Բազե լոռի ջոկատը ընդգրկված էր կարմիր ճակատում։ Լոռու մարզը ներկայացնող 9 մասնակիցները շախմատի, բրեյն ռինգի, երգի, գեղանկարչության, պարանի, ձգման, Սպորտլանդիայի, բասկամարտի, սեղանի թենիսի, ֆուտբոլի, անհատական և թիմային մրցապայքարներում 45 թիմերի մեջ ընդհանուր միավորներով ճանաչվեցին լավագույն։ Բազա 2015 համահայկական երիտասարդական հավաքից իրենց վառ տպավորությունները ճոկատի անդամները կիսեցին Լոռու մարզպետի հետ։ Բազեականների հետ հանդիպմանը ներկային նաև փոխմարզպետ Տիգրան Բադոյանը, մարզպետի օգնականներ Արման Սարգսյանը և Տիգրան Էվինյանը, Հայաստանի երիտասարդական հիմնադրամի Լոռու մարզային կենտրոնի ղեկավար Վահե Դոխոյանը։ Մարզի ղեկավարը շնորհակալություն հայտնել ջոկատի անդամներին լավագույն ձևով հանդես գալու և հաղթանակով վերադառնալու կապակցությամբ, կարևորելով, որ թիմն իր ցուցաբերած ակտիվությամբ, կազմակերպվածությամբ և հաղթանակով բարձր է պահել մարզի պատիվը։ Նա երիտասարդներին առաջարկեց ընդգրկվել մարզում իրականացվելիք տարաբնույթ միջոցառումներում, խոստանալով աջակցել ցանկացած հարցում։ Ինչու վերաբերում է մարզին, ես չափից եւ պատկերացրեք, որ ինձ համար այն գաղափարը շատ խորթ է, որ 10 անգամ մի մրցույթի մասնակցում են, 10 անգամ է ասում են, ինձ համար կարևոր է մասնակցություն։ Այն բան, որ դու հաղթելու մտադրություն չունես, ցանկություն չունես, ինչքան կարելի է կարևոր մասնակցությունը լինի։ Այս այդ նման մոտեցումները չեմ ընդունում,
եւ եթե առաջի անգամը միգուցե կարևոր մասնակցություն դա լինում, բայց եթե երկրորդ, երրորդ, չորրորդ անգամ դու հաղթելու մտադրությամբ չես գնում, անիմաստ է քո գնալը։ Եվ եթե մարդը ձգտում ունի հաղթելու, այս դժվար կյանքում ես համոզված եմ ինքը հաղթել դուրս գալու։ Առավել ևս համոզված եմ, որ այս մի քանի օրը նաև ձեզ հնարավորություն տվեցի միմյանց ավելի մոտիկի շփվելու, որտեղ բազայի նպատակը ոչ միայն այդ միջոցառումներին ակտիվ մասնակցելը կամ հաղթելն է, այլ նաև փորձում են մեր ակտիվ երիտասարդներին համախմբել։ Շարունակում ենք թողարկումը համայնքային նորություններով։ Ստեփանովան էր այցելել Հայաստանում Շվեյցարիայի համադաշնության դեսպան Լուկաս Գասերին, որը համագործակցող ՄԱԿ-ի, World Vision-ի եւ այլ կառույցների ներկայացուցիչների հետ քաղաքապետ Միքայել Ղարակեշյանի ուղեկցությամբ եղավ քաղաքի 3 մանկապարտեզներում եւ մարզադպրոցում, որտեղ ավարտվել են ջառուցման եւ արևային տակ ջրամատակարարման համակարգերի կառուցման ծրագիրը։ Այն իրականացվել է 2014-2015 թվականների ընթացքում ՄԱԿ-ի զարգացման ծրագրերի գլոբալ էկոլոգիական հիմնադրամի դրամաշնորհային ծրագրի Շվեյցարիայի զարգացման և համագործակցության գործակալության, World Vision Հայաստան կազմակերպության և Ստեփան Ավանի քաղաքապետարանի ընդհանուր առմամբ 75,000 ԱՄՆ դոլարի արժողությամբ դիմակայուն քաղաքներ Իմ քաղաքը պատրաստվում է գլոբալ քարոզարշավի շրջանակներում։ Ծրագրի արդյունքում 3 մանկապարտեզներում և մարզադպրոցում տեղադրվել են արևային տակ ջրամատակարարման համակարգեր, մանկապարտեզներից մեկում էլ տեղադրվել են ջերմամեկուսիչ դռներ ու պատուհաններ։ Հյուրերը ծանոթացան կատարված աշխատանքներին, դիտեցին սաների ուսումնական պարապմունքները։ Քաղաքապետ Միքայել Ղարակեշյանը ակտիվ համագործակցության Ստեփանավան քաղաքում աղետների ռիսկերի նվազեցման ուղղությամբ մեծ ներդրում ունենալու համար շնորհակալություն հայտնեց գործընկերներին, նրանց հանձնելով շնորհակալագրեր։ Նման ծրագրերի արդյունքում 2015 թվականին Ստեփանավան քաղաքը ՄԱԿ-ի աղետների ռիսկի նվազեցման համաշխարհային կոնֆերանսում ճանաչվել է լավագույն մոդել քաղաք, դառնալով միջին Ասիայի և Հարավային Կովկասի տարածաշրջանի միակ քաղաքը, որն արժանացել է նման գնահատականի։ Իսկ Ալավերդի քաղաքում իրականացվում է փողոցային լուսավորության համակարգի էներգաարդյունավետ արդիականացման պիլոտային նախագիծ։ Ալավերդու քաղաքապետարանն այն իրագործում է ՄԱԿ-ի զարգացման ծրագրի հայ-ֆրանսիական միջմասնագիտական ցանց ՀԿ-ի հետ համագործակցությամբ։ Սեպտեմբերի 11-ին ծրագրի պատասխանատուների հետ հանդիպեց Ալավերդու քաղաքապետը։ Արտավազ Վարոսյանը նշեց, որ չնայած փոխարինված լուսատուների փոքր ծավալներին, էներգախնայողությունն արդեն իսկ նկատելի է նաև շահագործման ծախսերի նվազումը։ Կատարված աշխատանքի արդյունքում տնտեսված գումարի հաշվին նախատեսվում է ստեղծել հիմնադրամ, որը նպաստելու է Ալավերդու քաղաքային լուսավորության համակարգում էներգաարդյունավետ տեխնոլոգիաների ավելի լայն կիրառմանը։ Պիլոտային ծրագիրն առայժմ ներդրվել է քաղաքի 3 փողոցներում, ընդհանուր առմամբ տեղադրվել է 67 լուսակետ։ Միջազգային կառույցներն այդ նպատակի համար հատկացրել են 13,000, Ալավերդու քաղաքապետարանը 1,480 ԱՄՆ դոլար։ Ոչ միայն այս աշխատանքների ընթացքում մենք ունեցանք նոր լուսատուներ, որոնք եւ իրենց էներգաարդյունավետությամբ եւ գերաշխիքային ժամկետով ծառայության զգալիորեն գերազանցում են մեր նախորդ ունեցածները, այլ նաեւ սա նոր մոտեցում է։ Գուգարքի տարածաշրջանի Անտարաշեն համայնքը ղեկավարել ցանկացողներ գրեթե չկան։ Պատճառն այն է, որ գյուղը փոքր է, բնակչությունն ու բյուջեն նույնպես։ Գործող գյուղապետ Ռաֆիկ Խարատյանը համայնքի ղեկավարի պաշտոնում է ուղիղ 1 տարի։ Ասում է, այս ընթացքում գյուղի համար կարևոր խնդիրներ է լուծել, սակայն չի կարողանում կանգնեցնել Անտարաշենից գյուղացիների արտագաղթը։ Ընտրվելուց հետո Ռաֆիկ Խաչատրյանի առաջին գործը եղել է Անտարաշենի դպրոցականներին իր անձնական մեքենայով Լերմոնտովո դպրոց տանել բերելը։ Ասում է, իր անձնական մեքենայի վերանորոգման ծախսերը հոգացել է մարզպետը։ Այդ պիսով Անտարաշենցի ոչ մի երեխա, հատկապես ձմռանը, անանցանելի ճանապարհների պատճառով դասերից չի բացակայել։ Ամեն օր տալ ենք եւ բերել ենք։ Հետո տրակտոր ունեմ ես, տրակտորներ եմ աշխատացել ու ճանապարհը մաքրելու մեջ ճանապարհ շատ դժվար վիճակում, այլ եմ այդ ամենը։ Ինչքան հնարավորություն եմ ել։ Գյուղին հատկացվող պետական դոտա
ֆեդերացիան 3.5 միլիոն դրամ է, սեփական եկամուտները շուրջ 1 միլիոն դրամ։ Եղած գումարը բավականացնում է միայն գյուղապետարանի աշխատակիցների աշխատավարձին, իսկ գյուղացիներն էլ հարկեր վճարել չեն ուզում կամ չեն կարողանում, այլ ծախսերի կամ գյուղում որևէ ծրագրի իրականացման համար գումար չի մնում, ասում է գյուղապետը։ Ու այս մեքենան ես եմ քշում, պետական մեքենա, քշում ես իմ փողը եմ գազ լցում, գումը չունեմ գումար, այդ գումար եթե լի պետք է վակեմ, որ ուղարկեմ գազի գրասնյակը, որ բանը ավտոբուս աշխատի, երեխանցը տանելու, իմ նպատակը դա է։ Անտարաշենցիների կենսապայմանները թվում է, թե պետք է լավ լինեին։ Գյուղը լեռնային է, արոտավայրերի պակաս չկա, հողային ֆոնդն էլ քիչ է, սակայն արդեն երկար տարիներ գյուղացիները եկամուտ չեն ստանում հողերից, քանի որ դրանք երկրորդ և երրորդ կարգի են, իսկ անասնապահությամբ զբաղվելն, ասում են, պակաս եկամտաբեր է դառնում գայլերի հաճախակի հարցակումների ու կաթի նվազ գնի պատճառով։ Ժողովրդը մեղքա, աշխատանք չկա, հարկը հարկի հետևից է, պարտքի տակ են, որտեղ ստանեն ժողովրդը պարտքը, օրվա հատ չեն ճարում ուտել, անասնապահեն, անասնումինը կանաչ խոտը ջրոտ ալեմ, ուտը մառավոտը շուտ տրաքում է, մինը գելնա տանում, մինը գողանում են, սովիտարի է։ Շատ վատ է այս գյուղի պայմանները։ Այստեղ չկա նաև խանութ, սա ևս խնդիր է, ասում են գյուղացիները։ Գնանք Լերմոնտովից 2 կիլոմետր ոտքով գնանք, Լերմոնտովի խանութից առավ դուրանում գալիս։ Բնակավայրը հիմնադրվել է որպես գազանաբուծական տնտեսության բանավան, խորհրդային միության փլուզումից հետո ֆերման դադարել է գործել, իսկ վերջին տարիներին նույն տեղում կառուցվել է կզաքիսների բուծման ֆերմա, որտեղ էլ աշխատում են նաև անտարաշենցիներ, սակայն դա լուծում է մեկ երկմունտանիքի խնդիր։ Անտարաշենում թեև խնդիրները շատ են, գյուղացիները ամեն օր դժվարություններ են հաղթահարում, սակայն շարունակում են ապրել ու սիրել իրենց գյուղը, նաև բանաստեղծություններ գրել անտարաշենի մասին։ Մի փոքրիկ ավան ու այդ չափ մարդկություն, անտարի գրկում, բնության գրկում ծնվեցիր, իմ գյուղ, իմ անտարաշեն, քո մեջ չեմ ծնվել, բայց ապրում եմ քո մեջ, շնչում մաքուր օդդ, խմում ջուրդ սառնորակ, ինչ գրավիչ է բնությունդ ամռան կանչին, հազարավոր թռչուններիդ երգն ու պարը, հազարավոր ծաղիկներիդ բույրն ու բուրմունքը, կարծես կախարդանք են վերում ես գյուղին։ Մերի Կոլոլյան, Արման Տիտանյան, Մարսպետարանի ժամ։ Հարթագյուղում փորձում են բազմազանեցնել կամ այսպես կոչված դիվերսիֆիկացնել բանջարաբուծությունը։ Կանգ են առել կտավատի մշակության վրա, բանն այն է, որ դարերով առաջ մշակաբույսը հատուկ է եղել մեր գյուղերի ցանքատարածություններին, որը սակայն խորհրդային միության վերջին տարիներին դուրս էր մղվել մշակությունից։ Վերականգնվող ավանդույթը և եկամուտ է բերում գյուղացիներին և հայաստանցիների սեղանին դնում բնապահպանական առումով առողջ ծնուն և նաև բուժամիջոց։ Հարթագյուղ համայնքում մեկնարկել է կտավհատի բերքահավաքը։ Տարիներ առաջ գյուղում սկսվեց տարածաշրջանի համար ավանդական այս բույսի մշակման ավանդույթների վերականգնումը, և շատերը փորձեցին իրենց հնարավորությունները այս ասպարեզում։ Գյուղում ֆիրմային խումբ ստեղծելուց հետո ձեռք բերվեցին ձեթի արտադրության անհրաժեշտ սարքավորումներ և կտավհատի մշակությամբ սկսեցին զբաղվել հիմնավորապես։ Զբաղվում ենք կտավհատի ձեթի արտադրությամբ, ինչպես նաև զուգահեռ ռապսի, արևածաղիկի, ծիրանի կորիզի, տեղծի, հա մի շարք յուղեր ենք ստանում սառը մամլումով, չզդված, որը պահանջված է այսօր, օգտագործում են առողջական նպատակներով հիմնականում։ Տարվա սկիզբը բարենպաստ էր կտավհատի մշակության համար, սակայն ամռան վերջին տևական երաշները վնասեցին անգամ ամենաչորադիմաց կուն՝ գյուղատնտեսական մշակաբույսի ցանքսերին։ Բույսը շուտ չորացավ և լավ չհասունացած սերմերն սկսեցին թափվել։ Կտավհատի համար հատուկ կոմբայներ չկան և բերքահավաքը կատարում են հացահատիկի կոմբայններով։ Նկարահանման պահին դաշտում աշխատող կոմբայնը փչացավ։ Ամռան վերջին սկսած անձրևները անհնար էին դարձնում այնուամենայնիվ ստացված յուղատու հատիկի բերքահավաքը։ Արևոտ մի քանի օր կորցնելն արդեն հավասար կլինի բերքի ամբողջ կորստին։ Ուստի հարթագյուղի ֆերմային խմբի անդամները ստիպած եղան կոմբայն բերել հարևան գյուղից։ Անցած տարվա համեմատ պակաս էր մի քիչ։ Անցած տարիներին բարձր բերքեր ենք ստացել, նույնիսկ ռեկորդային միջև 80 ցենտր ստացել ենք այս տարի, միջև 60 ստացողներ եղել են միջին ցորենի բերքը, գարի բերքներ թույլ։
Ստացված կտավհատն ամբողջությամբ մշակվում է գյուղում։ Սառը մամլմամբ ստացվող էկոլոգիապես մաքուր ու առողջարար ձեռն առաքվում է մայրաքաղաք, Վանաձոր ու Գյումրի։ Բերքահավաքին սպասելիս անգործ չմնալու համար սկսեցին վերամշակել ու ձեծ ստանալ նաև Հայաստանում աճեցվող այս պտուղների կորիզներից։ Եվ չնայած էկոլոգիապես մաքուր ու առողջարարական նպատակներով օգտագործելու համար հարթագյուղցների արտադրանքը մրցակցությունից դուրս է, այնուամենայնիվ վերջին տարիներին չեն կարողանում ավելացնել արտադրության ծավալները։ Պատճառը մեր երկիր ներկրվող ու ամենուր վաճառվող համանման ջերմային մամլմամբ ստացվող ոչ այնքան բարձրորակ ձեթերն են։ Աշխատում ենք, որպեսզի ընդլայնվի, դուրս գանք մեծ շուկա, գործարքներ ենք ընկնում, աշխատում ենք հիմա Ռուսաստանի հետ, Վրաստանի հետ, պահանջարկա Գերմանիայից, դեռևս այդ ուղղությամբ աշխատանքներ են կատարվում, բայց առայժմս հստակ գործարք չի կնքվել։ Արտադրության շահութաբերությունն ավելացնելու նպատակով աշխատանքներ են տարվում չարանոցներ ստեղծելու ուղղությամբ։ Այս դեպքում կգնեն ոչ թե պտուղ վերամշակող ձեռնարկությունների թափոն համարվող դեղցի, ծիրանի ու խաղողի կորիզները, այլ գյուղացու ձեռք կբերեն միանգամից պտուղը, ինչի վերամշակումը չրի և ձեթի կբարձրացնի եկամտաբերությունը, կնվազեցնի ինքնարժեքը։ Արինե Մկրտումյան, Հրաչյա Պապինյան, Լիլիթ Ջորչյան, Մարզպետարանի ժամ։ ATP բարեգործական հիմնադրամի Մարգահովիտի տնկարանում իրենց զբաղվածության խնդիրն են լուծում Մարգահովիտի ու Հարակից գյուղերի երկու տասնյակից ավելի կանայք։ Տարվայ շրջանում տնկարանի տարածքում աշխատանքը շատ է մոլախոտերի դեմ պայքար տնկիների բուժում։ Տնկարանի տարածքում աճեցվում է սոճի, կաղնի, հացենի, հաճարենի, թխկի և այլ ծառատեսակներ։ Այստեղ աճեցված տնկիները հետագայում տեղափոխվում և տնկվում են տարբեր բնակավայրերում։ Տիկին Անժելան Վանաձորից է գալիս Մարգահովիտ, արդեն 10 տարի է աշխատում է այստեղ, ասում է ինքն էլ տնկարանում աշխատող մյուս կանայք էլ գոհ են, որ աշխատանք ունեն։ Միայն թե ափսոսում են, որ աշխատում են տարվա մի քանի ամիսներին միայն։ Ձմերվա շրջանում չենք աշխատում, որ ձունա եղնում, նու հունվար, փետրվար ամիսներին, դե հենց չենք աշխատում, որ ձունա շատ խոր ու ձունա գալիս չենք աշխատում, բայց դեկտեմբերին ձունը դաժե մաքրել ենք, մենք սերմը ցանել ենք, մեր ցանքս էս տարվա ցանքսը լրիվ դեկտեմբերի ձունը մաքրել ենք ու ցանել, աշնան ցանքսը, չենք հասցրել որ ցանենք, ծառատուն կա եղել, եղանակի պատճառը ուշ ենք ցանել։ Ֆիոլետովո, Լերմոնտովո գյուղերի մալականները հավատարիմ են իրենց ավանդույթներին։ Տեղի մալականներից գրեթե ոչ ոք նկարահանվել կամ զրուցել օտարների հետ չի ցանկանում, վախենալով ավակներից։ Գյուղից տարիներ առաջ հեռացած մալականները հակառակը սիրով զրուցում են, պատմում գյուղի ու գյուղացիների հոգսերի ու իրենց ավանդույթների մասին։ Ամռան ամիսներին Լերմոնտովոն մարդաշատ էր։ Շոտովների հայրական տանն այս օրերին Երուսեր էր։ Ռուսաստանի տարբեր ծայրերից այստեղ հայրական տանն են հավաքվել 8 տարի առաջ վախճանված հոր հիշատակի արարողության համար։ Վասիլին 92-ին է տեղափոխվել Ռոստով քաղաք, ասում է դժվար ժամանակներ էին, որոշեց թողնել գյուղը։ Հիմա գործերն այնտեղ լավ են։ Ամեն տարի հայրական տուն այցելելը, գյուղի ավակների հետ հանդիպելն ու միասնական աղոթքանելը ավանդույթ է, որին պարտադիր մասնակցում են ողջ ընտանիքով։ Вот община Սամոլոկանների ավանդույթ է։ Ավակները հավաքվում են տանը, աղոթում են, հիշատակում հանգուցյալներին։ Ձեր մոտ մատաղ են ասում, իսկ մեր մոտ ընթրիկ է կոչվում, և ոչ միայն ողջ ընտանիքն է հավաքվում, այլ համայնքը։ Լինելու է ավանդական արեշտա և թեյ։ Նույն ավանդույթներ ընտանիքը փորձում է պահպանել նաև Ռուսաստանի Դաշնությունում, այնտեղ ևս համայնքը պարբերաբար հավաքվում է, հավատարիմ են մնում կրոնական իրենց ծիսակարգին։ Եվդակինա և Մարինա քույրերը ևս Լերմոնտովոից հեռու Մոսկվայում են, բայց ամեն տարի ամռանն այստեղ են գալիս հարազատներին տեսակցության, ասում են ամեն անգամ ցավ են ապրում այցելելով գյուղ, որտեղ մարդիկ դժվարությամբ են վաստակում, ինչի հետևանքով էլ լքում են հարազատ գյուղը։ Очень изменилось в худшую сторону. Раньше было совершенно по-другому. Գյուղը շատ է փոխվել վատի մաստով։ Առաջ դրիվ ուրիշ էր, հիմա քայլում եմ ու հուզվում։ Առաջ եւ ճանապարհները եւ տները բարեկարգ վիճակում էին։ Միջոցներն էլ իհարկե ուրիշ էին, իսկ հիմա շատ աղքատ են ապրում։ Средства были другие, конечно. А сейчас работы нету людей и живут очень бедно. Раньше
Мы как было здесь и совхоз был, разные эти можно где работать. Նախկինում երբ կոլխոզում էին աշխատում մարդիկ, լավ էր, աշխատում են եւ իրենց համար եւ պետության ու գոհեն։ Հիմա թեև հողերը պատկանում են միայն գյուղացիներին, մարդիկ միայն իրենց համար են աշխատում, բայց դրանից վիճակը չի լավացել։ Լերմոնտովոյում ապրող թե հայերը թե ռուսներն ու եզդիները գնումներ կատարում են հիմնականում ապարի կարգով, որը մարում են հիմնականում արտագնա աշխատանքի մեկնածների ուղարկած գումարներով։ Ախում են շատ վերցնին, շտոբ կարանտան էլ է, չէ, չէ, իրան չապսերը ինչ վերստանում են, էլ չապով վերցնում են։ Երևանում աշխատում շատ էր մալադյուրջ, դա Ռուսաստան էլ են գնում, հա, մալադի է, վսե պաչտի շտը վ Հասիի, հա։ Ես աշա սիզոնով սեպտեմբերի գնում են դեղ, թտու դնում են ինչ են անում Ռուսաստան, տադամ պաչտի սա գնում են։ Դրսում ապրող ոչ բոլոր մոլականների համար է գյուղն անհրապույր։ Շատերը գյուղ վերադառնալու մտադրություններ ունեն, թեկուզ հենց միայն նրա համար, որպեսի երիտասարդները լավ դաստիարակություն ստանան, չհեռանան ավանդույթներից։ Մալադյոշ գուլյայթ խոդիթ նի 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 պյանախ նի։ Տեսնում եմ այստեղ երիտասարդությունը երեկոյան քայլում է, զբոսնում չկան խմողներ, ծխողներ, ամեն ինչ չափի մեջ է, ամեն ինչ լավ է, տաստված, որ Ռուսաստանում էլ այսպես ապրեն երիտասարդները։ Чтобы меньше пили, меньше курили и так далее и тому подобное. Վասիլին հավատում է, որ առաջիկայում գյուղի պայմաններն ու գյուղացիների կյանքը ևս կփոխվի։ Համենայն դեպս այդ ուղությամբ քայլեր են ձեռնարկում, արդեն սկսված է գյուղի մանկապարտեզի վերանորոգումը, որը տարիներ շարունակ չի գործել։ Մերի Գոլոլյան, Արման Տիտանյան, Մարսպետարանի ժամ։ Շիրակամուտի Չիչխանավանքը Լոռու մարզի հնագույն սրբավայրերից է, թվագրվում է 6-7 տարերով, սակայն շրջակայքում պահպանված քարերային թաղումները, արամեական արձանագրություններն ու կեռ սվաստիակայով փորագրված քարերը վկայում են, որ այն ավելի հին պատմություն ունի։ Իսկ եկեղեցին մեր օրերն է հասել կիսավեր վիճակում հողի տակից հազիվ երևացող պատերով։ 2008 թվականին Երկիր և Մշակույթ համազգային բարեգործական կազմակերպության ֆինանսավորմամբ Հայաստանի Հանրապետության Մշակույթի նախարարության պատմամշակութային ժառանգության գիտահետազոտական կենտրոնի սկսած պեղումների արդյունքում բացվեցին եկեղեցու հիմքերը և պահպանված պատերի մնացորդները։ Չիչխանավանքը Լոռու մարզի հնագույն սրբավայրերից է, թվագրվում է 6-7 տարերով, սակայն շրջակայքում պահպանված քարարկային թաղումները, արամիական արձանագրություններն ու կեռ սվաստիկայով փորագրված քարերը վկայում են, որ այն ավելի վաղ պատմություն ունի։ Իսկ եկեղեցին մեր օրերին էր հասել կիսավեր վիճակում հողի տակից հազիվ երևացող պատերով։ 2008 թվականին Երկիր և Մշակույթ համազգային բարեգործական կազմակերպության ֆինանսավորմամբ Մշակույթի նախարարության պատմամշակութային ժառանգության գիտահետազոտական կենտրոնի սկսած պեղումների արդյունքում բացվեցին եկեղեցու հիմքերը և պահպանված պատերի մնացորդները։ 7-րդ տարից մինչև այսօր մենք երազում էինք մեր նալբանդեցիներս, որ ունենանք եկեղեցի։ Երկրաշարժի ժամանակ մենք փորձեցինք մեծ եկեղեցին, որ իմ պապի հայրն էր կառուցել, Տեր Առաքելը, ես նրան ծորն եմ։ Փորձեցինք ամեն բան, մեր հավատքը փորձեցինք, մենք հիմա չգիտենք թե ինչ հավատքի ենք պատկանում, մենք առաքելական, քրիստոնական եկեղեցի։ Դրվս պեղումների ժամանակ նպատակ կար վերականգնել հողին հավասարեցված եկեղեցին, ինչն այսօր իրականություն է դարձել Երկիր և Մշակույթ կազմակերպության միջոցով վանքի բարերարությունը ստանձնած Հայկ և Հիլդա Մանջիկյանների և ճարտարապետ Ստեփան Նալբանդյանի շնորհիվ։ Ի սկզբանե ինչի ընտրեցինք այս գյուղում, այս պատմական հուշարձանը, խոնարհված եկեղեցին ավելի ճիշտ, որտեղ ես տեսա համայնքը ինչ սիրով է գալիս այդ խոնարհված եկեղեցին և ինչ հավատքով են տեղացիները։ Այդ ամենամեծ ոգևորիչ խնդիրն է, որ մեզ ճարտարապետներից ավելի ոգևորում է։ Ծրագիր կազմեցինք և որոշեցինք, որ պետք է վերականգնենք։ Երկար տարիներ պեղումները սկսվեցին, պեղումներից շատ ակնկալիքներ ունեինք, բայց ցավոք շատ չեղավ, հիմնականում ճարտարապետներից համար քարերը, բայց ուրիշ գտածողներ շատ եղան։ Վերջը բացվեց ամբողջ հատարագիծը, պարզվեց, որ 6-րդ դարին բնորոշ, 6-7-րդ դարին բնորոշ, տիպիկ հայկական խաչաթև հատարագծով միախորան կենտրոնագմբեթ եկեղեցի է։ Ու սկսեցինք աշխատել նախագծի վրա։ Չիչխանավանք նոցվեց Ձեռամբ Գուգարաս թեմի առաջնորդ Սեփու արքեպիսկոպոս Չուլջանի, որին ներկային վերականգնող ճարտարապետը, բարերարները, պեղումներին և շինարարական աշխատանքներին մասնակից Ֆրանսիայի մի խումբ երիտասարդներ և ուխտավորներ Շիրակամուտ գյուղից։ Սովետի օրով ամեն ինչ վերածրին, եկեղեցի բան քանդին,
Հիմի լավի որ նորից ծերա կարուցել են։ Փարք կարուցող են, շատ շնորհակալություն որ կարուցել են։ Գեղեցին այն նշանակություն ունի, որ մեր հայ ժողովուրդը քրիստոնյա ժողովուրդ է, պետք է պաշտպանի իրան, այսպես ասած, հավատքը, միշտ լինի հավատացյալ քրիստոնյա։ Ավարտոցման արարողության սրբազան հայրն իր օրհնության ու շնորհավորանքի խոսքն ուղեց ներկաներին, հորդորելով ամենայն հավատքով և նախանձախ ընտրորեն պահպանել սրբավայրը, մշտապես իրենց ներկայությամբ ու պաղոտքով լսնելով եկեղեցին, քանզի սրբավայրի վերականգնումը մեծ օրհնություն է տվյալ համայնքի համար։ Նալբանդի ժողովուրդն է այստեղ հավաքված, այն հարվածը կերած, այն ցավը միշտ կերած ժողովուրդն է այստեղ, ինչպես կարելի այս մարդկանց հավատքը չգնահատել, ինչպես կարելի չտեսնել նրանց միջի աչքերի ճառագայթ աղոթքը։ Յուրաքանչյուրը տասնյակ կորուստներ ունեն այս գյուղի բնակչության, և այդուհանդերձ ինչ զորավոր հավատք ունեք դուք, ով նալբանդեցիներ, մեր շիրագամուսիներ, ով ինձ սփյուռքահայ եղբայրներ, որ դուք ուխտ եք կապել ձեր մայր հայրենիքի հետ, հանձին ձեզ բարերար։ Չիչխանավանքը գտնվում է Շիրակամուտից 1.5 կիլոմետր հեռավորությամբ Չիչխանի գետահովտի Գողտրիկ միանկյունում, Թրջկան ջրվեժի ճանապարհին։ Այս աղոթքատեղին նոր հնարավորություններ կբացի համայնքը ավելի համախմբելու, համայնքը ավելի միահամուր դարձնելու, և համոզված եմ, որ բարերարների այս օրինակը նաև կտարածվի ամբողջ Շիրակամուտ համայնքի բնակիչների վրա, և իրենք նորանոր հաջողություններ կարձանագրեն Շիրակամուտ համայնքում։ Հրաչապապին Ալելի Դիորչյան, Մարս Պետրանի ժամ։ Անցնող շաբաթ և Կիրակի Թումանյանի տարածաշրջանը վերածվել էր մի տեսակ մարզի մշակութային բացօթյա կենտրոնի։ Միանգամից 3 փառատոն ու գյուղի օր, Խորովածի ու Օձունի գանձեր փառատոն, Ալավերդում Սանահինի կամրջի օր ու Հաղպատի օր Խաչվերաստոնի համընկնումով։ Սանահինի պատմական կամրջի տարածքում անցկացվեց մեկ օր մշակութային Ալավերդիում խորագիրը գրող միջոցառումը, որի ընթացքում ներկայացվեց հնամյա քաղաքի պատմությունը, մշակութային ավանդույթները, ազգային երկպար, թատերական արվեստը, նկարչությունն ու գորգագործությունը, ներկաները նաև ազգային ուտեստներ ու լորվա անտառների հատապտուղները համտեսելու հնարավորություններ ունեցան։ Պատմական քարե կամուրջն այս անգամ զբոսաշրջիկներին իր պատմությամբ ներկայացել էր թատերականացված բեմադրությամբ։ Ալավերդո թատրոնի ուժերով փոքրիկ բեմադրություններ լինեն թեմատիկ մեր ձորի հետ կապված, և պայմանավորելով ասենք զբոսաշրջային կազմակերպությունները, որպեսզի երբ որ նրանք գալիս են կամ կամուրջը նայելու կամ Սանահինի պատմական այդ մեծ համալիրը նայելու, այնտեղ ներկայացումներ լինեն, որը հետարքիր կլինի զբոսաշրջիկներին, և միտեսակ կկոտրվի մի օրինակություն, ասենք այդ պատմամշակութային զբոսաշրջությունը։ Կազմակերպված միջոցառումը նորաստեղծ նոր Ալավերդի հասարակական կազմակերպության անդամների առաջին նախաձեռնությունն է, որը միտված է Ալավերդիում զբոսաշրջության զարգացմանը։ Սա սկիզբն է, այդ ամենի ինչ որ մենք նախատեսել ենք, տուրիզմի զարգացման շրջանակներում պետք է փորձենք ներկայացնենք մեր քաղաքը, որովհետև մեր շատ մշակութային շատ մեծ պատմություն ունենք, որը որ երևի թե հանրապետությունում, թե ամբողջ աշխարհում դեռ չգիտեն մարդիկ։ Դրա համար սա առաջի քայլն է ներգրավելու արտասահման զբոսաշրջիկներին, մենք փորձում ենք պատմենք մեր քաղաքի մասին։ Միջոցառման ընթացքում կներկայացնենք բացառապես հայկական մշակույթը, ազգային երկ, պար, այստեղ ցուցադրվում են նաև Ալավերդու գեղարվեստի դպրոցի սաների աշխատանքները, տեղում նաև իրենք նկարում են, գորգ են գործում, որպեսզի զբոսաշրջիկները կարողանան ծանոթանալ, թե ինչպես է ստեղծվում մեր հայկական մշակութային ժառանգությունը։ Հանրապետության տարբեր անկյուններից ու աշխարհի տարբեր երկրներից հյուրեր ու զբոսաշրջիկներ են այցելել տարածաշրջան, որոնց մի մասը կազմակերպված տուրիստական գործակալությունների, մի մասն էլ տեղեկատվական տարբեր հարթակներով տեղեկացել ու այցելել է մասնակցելու փառատոններին։ Առաջին դպավորությունը մեզ շատ լավ դպավորություն ցկեց, որովհետև չենք անակնկալ եղավ, անակնկալ այս դոնագատարություններուն չենք սպասել,
շատ ուրախ ենք։ Օձունի Գանձերը 4-րդ միջհամայնքային հանդիպում փառատոնին մասնակցում էին Լոռու եւ այլ մարզերի 1 տասնյակից ավելի համայնքներ, որոնք բնամթերք վաճառք ցուցահանդեսում ներկայացրին սեփական արտադրության գյուղմթերքը։ Ցուցադրվեց տնական օղու տեղական խոտաթուրմերի թեյերի պատրաստման հմտությունները, տեղական հատապտուղների հայկական զովացուցի ճմպելիքի պատրաստման գաղտնիքները, գաստրոնոմիական տոնը նաեւ մշակութային տոն է, գեղարվեստական կատարումներ, լարախաղաց ու նաեւ ինտելեկտուալ խաղեր։ Ուրախ ենք, որ այսօր մասնակցում ենք փառատոնին։ Ցանկալի է շարունակական լինի այս փառատոնը, եւ մենք կարողանանք մեր ժողովրդին առողջ մթերք մատակարարենք, որ ունենանք առողջ ժողովուրդ։ Այս տարի Օձունը ներկայացնում է հենց Օձունում արտադրված գյուղմթերքը, կատնամթերքի, վայրի թեյերի, բույսերի, օղիների, մրգերի, բանջարեղենի, մեղրի, մուրաբաների, մի խոսքով լայն տեսականի։ Փառատոնը կազմակերպվում է հայկական միջմասնագիտական միջազգային խմբավորում ֆրանսիական կազմակերպության կողմից, Ֆրանսիայի Ռոնալ ռեգիոնի եւ մեր երկրի տարբեր տարածաշրջանների ու կազմակերպությունների միջև համագործակցության արդյունքում։ Ֆրանսիայի Ռոնալ ռեգիոնը 2008 թվականից տարածքային զարգացման ծրագրեր է իրականացնում նաեւ Հայաստանի համայնքների միության հետ, իսկ այս միջոցառման կազմակերպման աջակցում էին Հայաստանի Հանրապետության էկոնոմիկայի նախարարությունը, Լոռու մարզպետարանը, մասնակից գյուղերի համայնքապետարանները։ Օդությունները տարեստարի սկսում են ավելի իրենց մթերքները փորձում են վաճառել, ցուցադրել, նաեւ ունենք հարակից գյուղերն են մասնակցում, որոնք իրենց գյուղմթերքներն են նաև ներկայացնում եւ վաճառում։ Հանդիպում փառատոնին հատուկ հյուրի կարգավիճակով մասնակցում է կանաչ բիզնես ծրագրի շահագրգիր գործիչներից Տան Իդեսենը եւ Հայազգի հանրահայտ շեֆ խոհարար Ալեն Ալեքսանյանը։ 4 տարվա ընթացքում մեր կազմակերպությունը համագործակցել ենք բոլոր գյուղերի ու համայնքների հետ, որպեսզի իրենք կարողանան փառատոնի ընթացքում ոչ թե ուղղակի բերեն կիլոգրամ ու ինչ-որ բան վաճառել, սիրուն տեսք ունեցող ու այդ աչքի շոյող տեսք ունեցող ապրանքարկ վաճառել։ Կազմակերպիչները նպատակ ունեն այս կերպ վերարժևորել Օձունի եւ հարևան գյուղերի տեղական արտադրության մթերքները եւ պատմամշակութային ժառանգությունը։ Մերիկ Օրոլյան, Արման Տիտանյան, Մարզպետարանի ժամ։ Արդեն 7-րդ անգամ անցկացվող Աղթալայի խորովածի փառատոնը կրկին վանական համալիրի շուրջն է համախմբել ոչ միայն խորոված նախընտրողներին, այլ մեկ օր բնությանն ու մեր անցյալին ավելի մոտ գտնվել ու գեղատեսիլ այս անկյունը տեսնել ցանկացողներին։ Այս անգամ փառատոնին 22-ից ավելի տաղավարներ էին ներկայացված։ Խորովածի մրցույթի մեկնարկը տրվելուց հետո մասնակից ռեստորանների ու հասարակական սննդի այլ կազմակերպությունների ներկայացուցիչներն անցնում են գործի։ Մենք թազա իտալական պորտաբելաս ընկերն ենք ներկայացնում, այս պորտաբելաս ընկերը կոնկրետ խորովածի համար է նախատեսված, շամպինյոնից ավելի համով է, ավելի արամատի, սոշնի։ Լարվում է երևակայությունը, հաշվառված են բոլոր հնարավոր ու անհնար մթերքներն ու համեմունքները, տեղական ու անդրծովյան, ինչը մատուցվող խորովածը կդարձնի առավել ցանկալի ու առավել օրիգինալ։ Այս միջոցառումը հայ խորհրդարանական ավանդույթների զարգացման եւ պահպանման կազմակերպության միջոցառումը չէ։ Այս միջոցառումը մեր Լոռու մարզի Աղթալայի տարածաշրջանի միջոցառումն է։ Այստեղ պիտի անպայման շահառուն մեր հասարակությունն է, հատկապես Աղթալայի տարածաշրջանի։ Բայց փառատոնը ոչ միայն խորովածային է, այլև մշակութային, ու մինչ խոհարարները ձգտում են արվեստի գործի վերածել իրենց արտադրանքը, տաղավարներում ու բեմահարթակից իսկական արվեստի գործեր են՝ գեղարվեստական խմբերի ելույթներ, ցուցահանդեսներ ու արհեստագործական նյութեր։ Մեր թիմի անունը Եռագույն է կոչվում։ Մենք ծանոթացել ենք բոլորս արշավների ընթացքում ու աշխատում ենք, առիթը չենք բաց թողնում ոչ մի լավ միջոցառման, ասենք ամենտեղ մասնակցում ենք։ Հիմա մեծ սիրով ու հպարտությամբ եկել ենք մասնակցելու համով հոտով ամենալավ փառատոնին։ Աղթալայի խորովածի փառատոնը նաև հանրային սննդի զարգացման խնդիր է լուծում, քանի որ այստեղ հայտնագործված կամ ստեղծված նոր համադրումները հետագայում տեղ են գտնում նաև ռեստորանային բիզնեսում, հանրային սննդում։ Կազմակերպիչները նշում են, որ այս փառատոնն առանձնացավ մասնակիցների մեծ քանակով։ Փառատոնի մրցութային փուլն ավարտված է, խորովածը պատրաստ է եւ խստաբարո ժյուրին ծանր աշխատանք է սպասվում առանձնացնել եւ դրվատել լավագույններին։ Սակայն անհնարին բան չկա եւ համտեսի դժվարին, բայց օգտակար աշխատանքի արդյունքում բոլոր լավագույններն արժանանում են ժյուրիի դրվատանքին ու խրախուսանքին։ Հուշանվեր նախատեսված էր նաև Լոռու մարզպետի կողմից։ Մերիկ Օրոլյան, Լուսինե Փարսադանյան, Գևորգ Քոչինյան, Մարզպետարանի ժամ։ Վերջին տեսանյութն էր, հիշեցնեմ, անկյուն գումարած 3 եւ Ֆորտունա հեռուստաընկերությունների եթերից բացի հաղորդմանը կարող եք հետևել նաեւ Լոռու մարզպետարանի պաշտոնական կայքում lorri.gov.am։ Իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, ցտեսություն։